Շնորհակալություն ձեզ։ Եվ այսպես, երեք հիմնական հարցի հետ կապված կլսենք ձեր տեսակետը։ Նիկոլ Փաշինյանը երեկ ավտոերթով Գյումրի էր գնացել, մենք տեսանք կիսադատարկ Գյումրու հրապարակը, որտեղ իր համերգն էլ կոնկրետ, այսպես ասենք, հա, արհամարանք կար, մարդիկ ուղղակի չէին գնացել, եւ եկավ Աննա Հակոբյանը, նրա հետ էր Աննա Հակոբյանը։ Հիշում եք, ամիսներ առաջ Աննա Հակոբյանը սրտաճմլիկ տեսանյութ էր պատրաստել, որ նա գնում է, իր իրերը թողնում է, թիկնապահներից հրաժարվում է, իրեն որ փողոցում տեսնեք, հանկարծ չհայհոյեք։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար։ Բարև հայրենակից։ Երեկվա այդ վարչաբենդ կոչված խումբը, ես կասեի, իսկական չալոյի խումբն է։ Իսկական, որտեւ այնտեղ պատկառանք ազդող որևէ մեկը չկա, այնտեղ չկա նամուս, պատիվ, պատասխանատվություն։ Էս չալոյի խմբի ղեկավարը մինչև երբ պիտի պետական բյուջեն այսպես մսխի, հազար ու մի անպետք, աննպատակ, այլանդակ երևույթների նկատմամբ։ Ժողովուրդ, դու ես մեղավոր։ Այ երեկ, եթե մի քանի հոգին էլ չգնային, նոր կլիներ իսկական պատասխան նրան։ Իսկ կային մարդիկ, չի ասում, իմ մեքենան նստել եկել եմ Չարբախից, վարչապետի բենդին եմ եկել, այ գետին է մտնես դու էլ քո վարչապետն էլ իր բենդն էլ հետը։ Գետինը մտնեք, հերիք է էլի, երկիրը կերակ, երկիրը կերակ, մեր նամուսն ու պատիվը կերակ, անամոթ շներ։ Այ հիմա ես քեզ ընտրողներին անվանում եմ շներ։ Դու քանի գլուխ ունես, այդ չալոյի խմբի ղեկավար, որ դու ասես, ինչ չընտրողները շան շնգալ են, ինչ գրող ցավ են։ Շունն էլ ես դու, շանգալն էլ ես դու, քեզնից ծնվածը, քո կողքին կանգնածը, քեզ հետ անկողին կիսողը, քեզ հետ ճաշ կիսողը, բոլորը շուն եք ու բորենի եք ավելի ճիշտ։ Էդ ում եք համարձակվում շուն ու շանգյալ անվանել, որոնք հասկանում են, որ դու թուրքի լամուկ ես, որ դու թուրքի գործակալ ես, անամոթ, անամոթ, այս խդր, այս սավսալակ, Գյումրիում երեկ քեզ քանի հոգի ասած կլինի, սայլուկ, ասած կլինեն, ես լրիվ համոզված եմ, անհնարին է, որ ասած չլինեն, որովհետև այդ համացանցում երևում էր այդ հրաշք հրապարակը, այդպես անմխիթար, կիսադատարկ, ստացար քո պատիվը գյումրեցուց, անամոթ, անամոթ։ Էն ովքեր էլ որ շարժվում էին հրապարակում, նրանք գնում էին յոթ վերք պարզապես, իրենց սիրելի սրբազանի մասնակիցը դառնալու պատարագին։ Դու քանի այսքան վատ կպահես քեզ, քանի վատ կդրսևորվես, այնքան քո չունեցած այդ հեղինակություն կոչվածը զրոյանում է։ Ես ինչ որտեղ շատ գոհ եմ, գիտեք, ժողովուրդ, ես գոհ եմ, որ ինքը այսենց այլանդակություններ է անում։ Մենակ մարդկանց կյանքին վնաս չսպառնա, ինչքան ուզում է, թող այդպես սայլուկանա ու իջնի, ինչպես ասում են, շրիշակի մակարդակից էլ ցածր։ Երբեմն ես այսպես եմ մտածում, գուցե այս թուրքի լամուկ այս գործակալը արդեն հասկանում է, որ իր վերջն է, որ պետք է փրկի իր այս անմխիթար վիճակը եւ դիտավորյալ է անում, որպեսզի մարդիկ գազազեն, վեր կենան, ոտի տակ տան իրեն ու վերջանա գնա։ Բայց դու հենց այնպես չես գնալու, դու պիտի պատասխան տալով գնաս։ Դու քանի գլուխ ունես Հայաստանի Հանրապետության ընտրողին շուն ու շանգյալ անվանելու։ Սա քո քթից ենք բերելու։ Լավ իմացի։ Այստեղ մի լավ խոսք կա։ Ռուսներն ասում են՝ «Дуракам закон не писан»։ Մենք հայերս ասում ենք՝ շան տեղ մի դրեք։ Դու իջել ես այս աստիճանի այլասերված, այլանդակված, այսպիսի վարչապետ, չէ մի չէ։ Ես օրինակ քեզ ոչ մի օր վարչապետ չհամարեցի։ Դու ինչ վարչապետ, վարչապետն ուր, դու ուր, ազգային ժողովի նախագահն ուր, այդ Ալյոնան ուր։ Աննա Հակոբյանի առաջին պլանն Հետո դուք հայտարարեցիք, որ ավարտված չէ, դուք մի անգամ հայտարարեցիք, որ դուք ոչ ԶԱԳՍ-ով, ոչ եկեղեցով ամուսնացած չեք։ Այսինքն վարում եք ապօրինի, այն փողոցներում շներն էլ են այդպես ապրում, գիտես, ընտանիք կոչվող այդ միությամբ։ Հետո էլ այդ ղռերի կատուն հայտարարեց, որ ավարտված է իր եւ վարչապետի ամուսնական կյանքը։ Նորից ինչու է եկել։ Չդիմացավ առանց ճոխ ապրումների, չդիմացավ առանց թիկնապահի շարժվելու, չդիմացավ առանց ճոխ կերակուրների այդ ամառանոց կոչված վայրում։ Սովոր մայրս մի լավ խոսք ուներ, ասում էր՝ անսովորին մի սովորեցրու, բայց սովորին մի կտրիր։ Սրանք սովորել են, սովորել են ճոխ կյանքի, ափեղ, ծփեղ, ծախսերի, սրանք յոլա կգնան առանց, չգիտեմ, բառը ամաչում եմ ասել, պարզապես թող իրենք հասկանան։ Երեկ ինչու եկավ։ Ինքն էլ էր համերգի կարոտ, հա՞։ Դե ինքը զվռնում է փողոցներում, երևի գուցե եւ պատահաբար հանդիպեցին այնտեղ։ Նա Գյումրիում լիքը բարեկամներ ունի, ով գիտի նրանց տներում էր, տեսավ Նիկոլի մռութը երևաց, չդիմացավ։ Տնից ա գնացել, մինչև այդ որ Նիկոլ Փաշինյանը տեսանյութ էր հրապարակել, Հա, առավոտ ես ամենառավոտ է տեսանյութը, չէ, հրապարակում, այնտեղ արդեն կադրերում երևացել էր Աննա Հակոբյանը։ Հա, չեն, այսինքն իրենք կրկնակի, եռակի, քառակի խաբում են մարդկանց։ Եթե դուք առանց իրար չեք կարող ապրել, ո՞ւմ է հետաքրքիր դա։ Ինչու եք հայտարարում, որ հեռացել եք։ Ինչու եք արկղեր դնում, որ հետ եք տալիս ձեր նվերները, հագուստները, այ, այ փողոցի կատու, քո հագածը շունը չի հագնի, էդ ով պիտի վերցնի դա հագնի, հազար ու մի հիվանդություն կարող է լինել վրան։ Ես հիացած եմ գյումրեցի այն տիկնոջ խոսքով, որն ասաց. «Լեննականցին լեննականցի չէ, հիմի պիտի դրան վերցնեն ու ստեղից վռնդեին»։ Հիացած եմ այդ տիկնոջ համարձակությամբ, կարողություններով, նույնիսկ նա մեղադրեց Գյումրիի ոստիկանությանը։ Մեր այս պահի ամենասարսափելի հակառակորդը մեր ոստիկանությունն է։ Ոստիկանությունը, դե մի ինստիտուտի ղեկավար, որ էգ լինի, ուժային կառույցի ղեկավարը լինի էգ, էն էլ կարծեք թե պոդիում բարձրանալու պատրաստ էգ։ Ինչ պիտի լինի այդ ոստիկանության արած գործը։ Էս է, պետական բյուջեն դեմները դրած, 2.5 կիլոմետրանոց համացանցում կար, եթե չեմ սխալվում, եթե կսխալվեմ, ներողություն, բան էին ստեղծել այդ քացան 2.5 կիլոմետրանոց։ Հələ մի հատ հաշվեք, այդքան մեքենաները, այդ ծախսը, այդ վառելանյութը, այդ կերակուրը, որ զղկտվում են սրանք, այ դրա համար են վազում հետևից գնում, որ ձրի, չգիտեմ, մարդն էլ այդքան անինքնասեր կլինի։ Ձրի ուտելիքի համար, ձրի վառելանյութի համար դուք ձեր անունն ու պատիվն եք խայտառակում, գետինը մտնեք, հերիք է էլի, հերիք է։ Համերգը կայացավ, մեծ հաճույք ստացար, այ, չգիտեմ, այ խնդր, այդ ցիլինդրով, այդ անհամապատասխան պիջակով, Էդ նշանով, էդ նշանը աչքդ բռնի, էդ քո փոքրացրած Հայաստանն է։ Այդ Հայաստանը խելացի մարդիկ նորից կմեծացնեն, նորից կմեծացնեն, ու դու անփառունակ կերպով քո վերջին օրերը պիտի բանտում անցկացնես, բայց ես կցանկանամ, որ դու ուղղակի կենդանի չմնաս, որովհետև այս արևի ժողքը ափսոս է քեզ համար։ Մյուս ՀՀԿ-ական պատգամավոր Արուսյակ այդ Արուսյակ Ջուլհակյան, չէ՞, կարծեմ, հա։ Ես հիմա ինձ թույլ չեմ տա ասել տիկին։ Մի ղռերի կատու էլ երևի սա է։ Ես նրա կենսագրությունը չգիտեմ, բայց եթե կինը իրեն թույլ է տալիս կրծքով կերակրող մի ուրիշ տիկնոջ հասցեին նման բաներ խոսել, նշանակում է նա կին չի, նա կնիկ է երևի։ Էգ։ Նիկոլի խմբի էգերից մեկը, հերթական։ Դու գետինը չես մտնում։ Ինչ էր արել այդ Ղումաշյանը։ Ինչ հանցանք էր գործել։ Այ Սրբուհի Գալյանը չէ, ներողություն, Արփինե Սարգսյան, չէ՞։ Արփինե Սարգսյան կոչված տխմար, էգ, ընդամենը Նիկոլի էգ։ Դու որ հրամաններ ես տալիս, գնան, բերման ենթարկեն, կրծքով երեխային կերակրող մորը, դու քեզ հաշիվ տվել ես հեչ։ Այն մի օր, որ դու կլինես նրա փոխարեն երեխա, տա Աստված երեխաներ ունենաս։ Ես չգիտեմ, ունի, չունի, չեմ ճանաչում։ Ամեն աղբի կենսագրություն ես չեմ տեղավորում իմ ուղեղում։ Բա որ դու կին լինես, ոչ թե էգ։ Դու կրծքով կերակրվող երեխայի մորը նման բան կասես, այսինքն դու ինչ կին։ Ես էլ եմ ասում, դուք Նիկոլի էգերն եք ընդամենը, որից որտեղ ուզում է ճիպոտով քշում է։ Լավ է անում, մի ենթարկվեք։ Գետինը չես մտնում, Արուսյակ Ջուլհակյան, ես ինչ աղբ ես։ Քո գրածը, քո կարդացածը, դու բան հասկացար, ինչի մասին էիր գրել։ Այսինքն, ըստ քեզ, մարդու մարմնի այդ շատ մոր մանավանդ, կնոջ մարմնի շատ կարևոր այդ օրգանները քեզ համար ոչինչ են, հա՞։ Ոչինչ։ Պիտի պատասխան տան, հա՞։ Էս ինչ բան է։ Ինչի դե համար պատասխան տան։ Աստված կնոջը ստեղծել է կենարար աղբյուր որպես։ Նոր կյանք է պարգևում եւ այդ կյանքն է զորացնում, սնում, մեծացնում։ Դու գուցե այդ մասին չգիտես, մի քիչ կարդա, մի քիչ հետաքրքրվիր, այ անգրագետ, Արուսյակ ես, ինչ Ջուլհակյան ես, ինչ Սարդի Ջուլհակի ու չգիտեմ ինչի-յան ես, գետինը մտնես, էս ուր հասցրիք դուք մեր երկիրը, ձեր փողերի համար, ձեր ապահով կյանքի համար, ձեր միլիոններ դարսելու համար դուք մեր երկիրը ծախեցիք, դուք բոլորդ Նիկոլից ավելի վատն եք, որովհետև ինչ ասում է, դուք սեղմում եք կոճակները։ Դուք ավելի վատն եք, քան Նիկոլը։ Անկեղծ եմ ասում, Նիկոլը ինքը չի իրեն Նիկոլ դարձրել։ Ժամանակին, երբ որ Ստալինի անձի պաշտամունքի այդ կործանումից հետո վերլուծություններ էին անում, թե ինչպես եղավ, որ այսպես անձի կուլտը հասավ որ աստիճանի, որ գուլագներ ստեղծվեցին, մարդիկ, խելացի մարդիկ իրենց հարց էին տալիս։ Ստալինը չէր ինքն իրեն Ստալին դարձրեց, բա շրջապատը։ Հիմա Նիկոլը չէ, որ իրեն Նիկոլ է դարձրել։ Նիկոլը ինչ է լինի, մեկ ձայն ունի, մեկ կոճակ կարող է սեղմել։ Բա մնացածը, մնացած այդ խառա, խուռա, փողով փողոցներից հավաքած մեր ազգային թշնամու ծառայողները։ Կամ երբ որ ձեր ղեկավար կոչված այդ տխմարը, սայլուկը, հայտարարեց կառավարությունը դա ես եմ, մի հոգի գտնվեց, որ ասեր. «Հլու մի հատ սպասի, ո՞նց թե կառավարությունը դու ես, բա մենք ինչ ենք էստեղ»։ Մնացածները, այո, ուսապարկ են, մարդ չեն, չունեն սկզբունքներ, չունեն մտածելու օրգաններ, միայն ունեն անհագ որկոր, երախ։ Այնքան անհագ, որ մինչև ուրախ ավտոբուս նստելը մի 2 կիլոգրամ ձկան խավիար զղկտվելուց հետո կարողանում են մի քանի հատ էլ, ներողություն եմ խնդրում, պերաշկի զղկտվել, որովհետև ձեր որկորը անհագ է, ինչ էլ ասեք, կմարսի։ Քանի դեռ սանձը քաշող չկա, ՔՊ-ն կգնա դեպի կործանում, որովհետև ՔՊ-ն դա ազգային կուսակցություն չէ, ազգային մտածելակերպի կուսակցություն չէ, դա թուրքական անգլոսաքսերի ձեռքով հորինված, փայփայված, մեծացրած գաղափարախոսություն է, որին ծառայում է Քաղաքացիական պայմանագիր կոչվող կուսակցությունը։ Սա ես կասեի ոչ թե քաղաքացիական պայմանագիր, այլ քրդական, եզդիների հետ կապ չունի, այլ մուսուլման քրդերի ձեռքով ստեղծված ու հայերի դեմ ուղղված պարզապես ռումբ։ Էս ՔՊ-ն քանի չի հայտարարվել օրենքից դուրս, մեր երկրին ոչ մի լավ բան չի սպասվում։ Այ հիմա հարց են տալիս իրեն այդ թրիփի մասին, չգիտեմ ինչի մասին։ Եղբայր, ինչ եք ուզում։ Ինչու եք ուզում Իրանը մեզ նայի թարս աչքով։ Ինչու՞։ Որովհետև Իրանը հայտարարել է, եթե որևէ մեկը իր սահմաններին մոտ բերի ամերիկյան ռազմական ուժեր, ապա ինքը կդառնա թիրախ։ Էդ եք ուզում։ Մոսկվա վազեցիր, կոշիկները լավ էլ լիզեցիր, հետո էլ իբր քեզ ցույց տվեցիր տղամարդ ձևանալ ու ինչ-որ բան բլբլալ։ Այ մանկամիտ, դու ով, Ռուսաստանի Դաշնության ղեկավարն ով, դու չես ամաչում, որ քեզ նայում են այսպես հանդուրժելու ձևով, էլի, որովհետև ոչ բարով դու հայ ազգն ես ներկայացնում, բայց քեզ ինչ որ ձևով զգալ տվեցին, չէ, որ էլ հերիք է մայմունություն անես, երկու աթոռի էլ չես կարող նստել, հապա որոշիր, որ աթոռին ես նստում, Եվրոպա գնացող, թե Հայաստան պահպանող։ Ես ուղղակի մարդկանց վրա էլ եմ զարմանում։ Այդքան բանից հետո դեռ մարդիկ կան, որ ասում են. «Տեսաք, ոնց տեղը դրեց»։ Որ տեղը դրեց, այ ոչնչություններ։ Հիշեք այն ժամանակ, երբ Պուտինը եկավ Հայաստան և էս ոչխարը դուրս չեկավ նախագահականից, չդիմավորեց, ես իմ լացը այն ժամանակ եմ լացել։ 1000 հոգի վկա կլինի, որ ասել եմ. «Կտեսնեք, թե սա մեզ համար ինչ կարժենա»։ Հիմա արդեն գազը սկսել է թանկանալ, չէ՞։ Սովորիր, ժողովուրդ։ Սովորիր, որ պիտի մեկը կար է, մի դդում գլուխ երազում էր աթար վառել։ Մեկն էլ կար, որ երազում է թուրքի շուն դառնալ։ Հիմա ինչի՞ շուն եք դառնալու, ո՞ւմ աթարն եք վառելու։ Հասկանում եք այդքանը, թե չէ։ Էս ինչ եք անում, ժողովուրդ, դուրս եկեք։ Դուրս եկեք։ Հերիք է։ Շուտով ընտրություն է։ Էլ բան չմնաց կարելի ասել։ Մենք ունենք մի քանի ուղղություններ, ընդդիմադիր ուղղություններ։ Եթե որևէ հայի ձեռքը կբռնի, որ ոտքը առանց կոտրվելու գնա, հասնի ընտրատարածք ու ՔՊ-ին ձայն տա, Աստծո են անեծքը թափի նրա յոթը սերնդի գլխին։ Անեն չլինի, որ նորից գաք ու ասեք, էս ձեռս կոտրվեր, ձայն չտայի, էս ոտս կոտրվեր, չգնայի։ Հերիք է, հերիք է փարիսեցիություններ անեք։ Մենք մի ուղղություն ունենք, մեր ազգային ուղղությունը, մեր ազգային մտածելակերպը, մեր ազգային ուղղվածությունը դեպի ապագան։ Մենք շատ ենք վատ բաներ տեսել, չափից շատ շատ է եղել, բայց միշտ կարողացել ենք ոտքի կանգնել, որովհետև կարողացել ենք ընտրել կարգին ղեկավար։ Պատկերացրեք, եթե Սարդարապատի ճակատամարտի ժամանակ Բեկ-Փիրումյան եղբայրները չկանգնեին իրենց Արցախի գնդով, որը Ղարաբաղի պոլկ էր կոչվում։ Պատկերացնում եք ինչ կլիներ։ Հիմա շատ փորձված, կենսագրություն ստեղծած քաղաքական առաջնորդներ կան։ Հայաստան դաշինքի ղեկավարը բացահայտ հայտարարեց. 2-3 խմբերով կարող են գնալ ընտրությունների, որպեսզի բոլորի ճաշակները բավարարված լինեն, քանի որ բոլորը մեկի մեջ անհնարին է։ Ես համամիտ եմ նրա հետ։ Հիմա գնացեք ընտրության ու ձեր եսը ասեք, ձեր եսը պաշտպանեք, մի թույլ տվեք, որ ձեզ ձեռ առնեն կապիկի նման։ Ես առաջարկում եմ պարզապես գնալ ու ձայն տալ Հայաստան դաշինքին, որովհետև նրա ղեկավարը ամենափորձված, ամենադիվանագետ, ամենառազմագետ, ամենատնտեսագետ ղեկավարն է, որովհետև նրա ղեկավարման 10 տարիների ընթացքում Հայաստանը չտեսավ պատերազմ, հատուկենտ կրակոցներ էին լինում։ Մեր արևելյան հարևանի ղեկավար Հեյդար Ալիևը, որը Կրեմլում երկրորդ մարդն էր, չմոռանանք, վախենում էր աչքերին նայել, խուսափում էր հանդիպումից։ Մենք ունեցանք բուռն զարգացում, աշխատավարձերի, կենսաթոշակների, նպաստների բուռն զարգացում։ Մենք ունեցանք երկու հրաշալի զինված բանակ, երկու հայկական պետություն, որը թերևս երկրորդը չէր ճանաչված աշխարհում, բայց նրա ղեկավարը ճանաչում էին աշխարհում, ընդունում էին։ Այնպես որ այդ մարդը ապացուցել է իր կարողությունները։ Իսկ ինձ համար, ինչպես ժողովուրդն է ասում, ես թող վատ չընկալվի, իմ թթու թանը անփորձ մածնի հետ չեմ փոխի, որովհետև գիտեմ այդ թանի պարունակությունը, կարողությունները, բայց այն անփորձ մածունի մեջ ինչ թույն կարող է լինել, ես դա չեմ կարող ապացուցել։ Եվ այսպես գնում ենք, ձայն ենք տալիս ընդդիմադիր խմբերին, ընդդիմադիր դաշինքներին, այնտեղ շատ կան արդեն մի քանի կուսակցություններ, որոնք անհատ են հանդես գալիս։ Այս սրանք իսկապես վախենալու են, որովհետև ոչ մեկը առանձին որևէ բան չի կարողանալու անել, ավելին, եթե նրանք չանցան խորհրդարան, թող անցնեն, եթե կարող են, Եթե չանցան, նշանակում է նրանք իրենց ձայները նվիրեցին իշխանությանը։ Չգիտեն էս մասին, գիտեն, բայց անում են։ Անում են մենակ թե խանգարեն Ռոբերտ Քոչարյանին։ Գիտեք, ասում են, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կանսասան, որովհետև նա սար է իսկապես, սար է։ Եվ հնարավոր չի, որ նրա ղեկավարած այս դաշինքը պատվավոր տեղ չգրավի ապագա խորհրդարանում։ Ժողովուրդ, եթե նորից դու ինչ-ինչ բաներից ելնելով, այդ ՀԿ-ներից ստացած ձեր փողերով, չգիտեմ ինչ գրող ցավով, գնացիք ու նորից ՔՊ-ին ձայն տվեցիք, դուք կկործանեք մեր այս լույս երկիրը, այս մեղքը, այս հանցանքը կծանրանա ձեր բոլոր սերունդների վրա, որովհետև Աստված միշտ փորձում է, բայց Աստված էլ, Աստծո համբերությունն էլ անսահման չէ։ Ես ուզում եմ հիմա մի բան ասել, ասում են, մեկը նստած կարդում, կարդում, կարդում է, մոտենում է վազքով մեկ, ասում է, լսի, հեղեղ է սկսվել, փախի, փախի, ասում է, չէ, ես բանն եմ, այն որ հիմնական ուղղությունից աղանդավոր է լինում, ասում է, ես Աստծուն եմ հավատում, իմ Աստծուն, ես չեմ գալիս, իմ Աստված ինձ կփրկի։ Փախչում է, հետո շարունակում է կարդալ, ջուրը հասնում է ծնկներին, մեկը մոտենում է, այ մարդ, ասում է, արի ձիուս վրա նստի, քեզ էլ տանեմ, արդեն ջուրը բարձրանում է, չէ, ասում է, Աստված ինձ կփրկի, իմ Աստվածը, իմ Եհովան ինձ կփրկի։ Հետո արդեն ջուրը հասնում է կոկորդին, մեկը նավակով է մոտենում։ Ասում է, բարձրացիր նավակ, քեզ էլ տանեմ, ասում է, չէ, Աստված ինձ կփրկի։ Եվ խեղդվում է բնականաբար, գնում են աշխարհ, հանդիպում իր Եհովային, ասում է, Եհովա, ես քեզ հավատացի, բայց դու ինձ չփրկեցիր, դու ինձ կործանեցիր։ Ասում է, հիմար, ոտավոր ուղարկեցի, չեկար, ձիավոր ուղարկեցի, էլի չեկար, նավակով էլ ուղարկեցի, էլի չեկար, ես ինչ անեմ, որ դու հիմար ես։ Հիմա ժողովուրդ, այնպես չլինի, որ մենք հայտնվենք այդ հիմարի դիրքում, այնպես չլինի, որ մենք մեր ձեռով կերտած մեր հրաշալի երկիրը այս վիճակի հասցրածներին նորից հնարավորություն տանք։ Հասկացեք, սա կլինի կրկնակի, եռակի, քառակի հանցանք։ Ոչ ոք մեզ չի գնահատի, ոչ ոք մեզ ոչ մի լավ բան չի ասի։ Կասի, ուրեմն հայի խելքը լրիվ պակասել էր և նա դատապարտված է լքելու այս աշխարհը։ Եվ վերջին հարց, տիկին Ալեքսանյան, մարզը դպրոց են բացել, Արթուր Աբրահամին գիտեք։ Այո, գիտեմ։ Գրել է, որ այստեղ իրեն 70 Ձեզ բոլորը սիրում են, որովհետև դուք սիրում եք մարդկանց մեջ մտնել, չեմ ասում 100%-ը, բայց 70-ից 80%-ը այստեղ ձեզ սիրում են։ Դպրոցն է, որ կառուցում եք, ժողովուրդը չեք պատկերացնի, թե ձեզ ինչպես է գնահատում։ Ինչ ունեք ասելու այս ամենից։ Ես Արթուր Աբրահամին կասեի հետևյալը. Երիտասարդ, դու դատողություններ արա քո խելքը հասածի չափով։ Դու սպորտի մարդ ես։ Դու բռնցքամարտիկ ես ընդամենը։ Դու մենակ խփելու վարպետ ես։ Ու քո գլխին էլ այնքան են տվել, որ դու այսօր երևի զրկվել ես սառը դատողությունից։ Այսինքն, եթե սպորտ դպրոց են կառուցում, որպեսզի երիտասարդությունը զբաղվի, չմնա փողոցներում, նշանակում է դա արդեն քաղաքական հաղթանակ պետք է դառնա։ Ով ասաց, որ նրան 60-ից 70%-ները սիրում են կամ 70-ից 80%-ը սիրում են։ Այդ վերջին այդ ուրախ ավտոբուսը, որ քարշ է գալիս Հայաստանի մարզերով, այդ ինչքան են թուքումուրդ տալիս։ Նույնիսկ ձեռք չեն տալիս, նույնիսկ են երեխաներին են առաջ հրում, որ այդ նշանները կպցնի, երեխաներն էլ պոկում գցում են։ Չենք տեսնում, շատ լավ տեսնում ենք։ Արթուր Աբրահամ, մնա քո տարածքում։ Իմ բարի խորհուրդը, դու քաղաքականությունից ոչինչ չես հասկանում, չես կարողանա հասկանալ, դու մնա քո մարզադպրոցի շրջանակներում։ Զբաղվիր սպորտով, կլինի բարի գործ, կլինի շնորհակալ գործ մատաղ սերնդի դաստիարակության հարցում։ Իսկ Նիկոլին կամ այդ թուրքի լամուկին սիրել չսիրելու հարցը թող մեզ, որովհետև դու դրա հետ կապ չունես, հարգելի երիտասարդ Արթուր Աբրահամ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։